Արևմտյան Աֆրիկայում Էբոլայի վիրուսից մահացածների զարհուրելի պատկերները մեծ ցավ են պատճառում Նյու Յորքում բնակվող աֆրիկացիներին։ Ամերիկյան այս քաղաքում բնակվում է ցակումով Արևմտյան Աֆրիկայից ավելի քան 70 000 մարդ, հիմնականում Էբոլայից ամենից շատ տուժած Գվինեայից, Լիբերիայից և Սիերա Լեոնեից։ Այս երկրներում դեռևս բնակվում են նրանցից շատերի ընտանիքի անդամներն ու բարեկամները։ Սիերա Լեոնեից Լեո Ֆրեյզերն ասում է, որ իր ընտանիքն այժմ փորձում է հասկանալ, թե ինչպես է հնարավոր ապրանքներ առաքել այս երկրում բնակվող բարեկամներին։ Խնդիրն այն է, որ որքան շատ են նրանք շփվում տեղի բնակչության հետ, այնքան ավելի մեծ է Էբոլայով վարակվելու հավանականությունը, ասում են նա։ Էբոլայից բուժման եղանակ դեռևս չի հայտնաբերվել։ Դրա հետ մեկտեղ այս համաճարակի ընթացքում կարող է վարակվել ավելի շատ մարդ, քան հիվանդության նախկինում տեղի ունեցած բոլոր համաճարակների ժամանակ։ Նյու Յորքի ցակումով Արևմտյան Աֆրիկայից բնակիչների գրեթե կեսը ապրում է Բրոնքս թաղամասում, և Էբոլայի համաճարակի տարածումը չի կարող չանհանգստացնել նրանց։ Այս համայնքում գործող իմամ Մոհամադու Սուխոնան մասնակցում է հիվանդների համար նախատեսվող դրամահավաքին։ Համայնքը հավաքում է միջոցներ և աղոթում Էբոլայով վարակված մարդկանց ապաքինման համար, ասում է նա։ Համայնքում գործող մսկիթի հասարակության հետ կապերի պատասխանատու Բաքարի Քամարան ասում է, որ նրանք զգուշացնում են համայնքի անդամներին Էբոլայի տուժած տարածքներից ժամանակների հետ շփման ընթացքում զգոնության անհրաժեշտության մասին։ Մարդկանց զգուշացնում ենք, որ այս տարածքների ժամանակներին բժշկի դիմելու խորհուրդ տան և խուսափեն նրանց դիպչելուց, ասում են նա։ Նյու Յորքի ցակումով Արևմտյան Աֆրիկայից բնակիչները հույս ունեն, որ Էբոլայի տարածման կանխարգելման ուղված միջազգային հանրության կողմից գործադրվող ջանքերը հաջողությամբ կփսակվեն։ Նրանք միաժամանակ հիասթափված են, որ չեն կարող անել ավելին իրավիճակի բարելավմանը նպաստելու համար։ Արմեն Հովանիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։